Պարոն Սիմոնյան, զուգահեռ հիմա ընթանում է Հայաստանի Հանրապետական կուսակցության համագումարը, եւ կոնտրաստը ակնհայտ լինի, էլի, շնորհակալություն իրանց դրա համար։ Եւ ելույթ ունեցել Սերժ Սարգսյանը ընթացքի մեջ է, բայց որտեղ է տեղի ունենում։ Հարսնաքար ռեստորանային համալիրում։ Այնտեղ, որտեղ որ սպանվեց զինվորականը, 44-օրյա պատերազմը չկանգնեցվեց մի վախկոտ պոպուլիստի պատճառով, ինչ է թե իրեն դավաճան չասեն։ Սա Սերժ Սարգսյանի խոսքից մեջբերում էր, ով անդրադարձել է 44-օրյա պատերազմին եւ ըստ էության հայտարարել, որ այն հնարավոր էր կանգնեցնել ինչ-որ մի փուլում, բայց չի արվել։ Դրա պատասխանը բազմաթիվ անգամ տրվել է եւ ներողություն եմ խնդրում, ինձ ավելի կոմֆորտ է, օրինակ, մեկնաբանել Հովիկ Աղազարյանի ասածները, որտեվ նա գործող ազգային ժողովի պատգամավոր է, քան Սերժ Սարգսյանի պես մերժված մի անձնավորության։ Ես միայն բանը, որ կարող եմ ասել, շնորհակալություն եմ հայտնում, որ նույն օրն են անում, որ կոնտրաստը ակնհայտ լինի, անում են մի վայրում, որտեղ որ իրենց կուսակիցը ծեծի է ենթարկել, իր կուսակցի թիկնապահները այնքան են ծեծի ենթարկել զինվորական բժշկի, որ նա մահացել է, եւս մեկ անգամ ի ցույց դնելով իրենց պատմությունը, հա, իրենց ով լինելը, Հարսնաքարում պիտի անեին, բա որտեղ պիտի անեին։ Այլ բան չունեմ իրան ասելու։